Ինչպես պահպանել ու կառավարել անտառային տնտեսությունները, ինչպես բարձրացնել էներգոարդյունավետությունը։ Շրջակա միջավայրի նախարարության ու ՄԱԿ-ի, Պարենի և գյուղատնտեսության գազմակերպության անտառների կայուն կառավարում Հայաստանում ծրագրով Գորիսում վերապատրաստման դասընթաց է անցկացվում։ Մասնակիցները Իմքայլը հիմնադրամի Հորիզոններ դուալ կրթական ծրագրի սաներն են։ Ուրախ եմ, որ համագործակցում ենք ՄԱԿ-ի, Պարենի և գյուղատնտեսության գազմակերպության հետ և իր գործընկերների հետ միջազգային համդեական շնորհակալություն ենք բոլոր գայուն կառավարման, անտառների գայուն կառավարման ծրագիրը համաֆինանսավորողներին և Հայաստանի կառավարության, այսպիսով սաները ավելի կոգեշնչվին և կխթանվին, որպեսզի իրենք էլ իրենց թերագադարությունը ունենան անտառային պահպանման և կանաչ միջավայրի պահպանման մեջ, հասնելով դեպի գայուն և կանաչ Հայաստան։ Ծրագիրը համատեղ ֆինանսավորում են Հայաստանի կառավարությունը, կանաչ կլիմայի հիմնադրամը, Պարենի և գյուղատնտեսության գազմակերպությունը, ավստրիական զարգացման գործակալությունը, բնության համաշխարհային հիմնադրամը և Իտալիայի Բոլցանո ինքնավար նահանգը։ Ընդհանուր բյուջեն 18.7 միլիոն դոլար է, որը սակայն կարող է ավելանալ նոր դոնորների ծրագրին միանալու պարագայում։ Ծրագիրը այս ներկայացնում է 8 տարվա տևողությամբ ծրագիր, որի արդյունքում 7200 հեկտարի վրա պետք է իրականացվեն անտառ վերականգնման, անտառ տնկման աշխատանքներ, ինչպես նաև իրականացնել տրամադրել են 9000 վառարան անտառամերձ բնակավայրերում բնակվող բնակիչների համար, որոնք կնպաստեն էներգոարդյունավետ եղանակով անտառի օգտագործմամբ։ Միևնույն ժամանակ ծրագիրը իրականացնում է և ֆինանսավորում է անտառային մոնիթորինգ, որի արդյունքում կստանանք օբյեկտիվ տեղեկատվություն անտառների վիճակի մասին ողջ Հայաստանում։ ՄԱԿ-ի ծրագիրն այս պահին իրականացվում է Լոռու և Սյունիքի մարզերում, նման վերապատրաստման դասընթացներ պարբերաբար անցկացվելու են երկու մարզերում էլ։ Վերջնարդյունքում 20 տարում ածխաթթու գազի արտանետումները կկրճատվեն 20 միլիոն տոննայով։ Անտառ վերականգնման աշխատանքների հետ, ծրագրի հետ, էներգոարդյունավետության հետ, ինչպես նաև պրակտիկ աշխատանք իրականացնենք ցույց տալու, ինչ է իրանից ներկայացնում անտառ վերականգնումը, ինչ մակարդակից մենք ստանում ենք անտառ, ինչ չափի շիվից, ինչ աշխատանք է դա պարունակում, ինչ չափից մենք գալիս ենք դեպի անտառ։ Վերապատրաստման դասընթացը Հորիզոններ ծրագիրը ներդրած Գորիս խոշորացված համայնքի 6 դպրոցների շուրջ 70 աշակերտների համար էր։ Տեսական դասընթացի յուրացմանը հաջորդում է գործնական դասը։ Մասնակցության բարձր մակարդակը փաստում է հաջողության մասին, նշում է ծրագրի ղեկավարը։ Երբ սկսվեց ուսումնական տարին, Հորիզոնները 15 դպրոցներում է իրականացվում ագրոտեխնոլոգիա մասնագիտական կողմնորոշման առարկայական ծրագրի գործածությամբ, գործունեությամբ։ Ծրագիրը մշակված է հենց ավագ դպրոցների համար, մասնակցում են 15 դպրոցներ ծրագրին, ունենք շուրջ 370 սովորող։ Նշեմ, որ անցած տարի ունենք 205 սովորող։ Ունենք 15 սովորող, ովքեր և անցած տարվա դասընթացների արդյունքում և ամառային ճամբարի արդյունքում ստացել են մասնագիտական կողմնորոշում որոշակի և իրենց ուսումը արդեն այս տարվանից շարունակում են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Սիսիանի մասնաճյուղում։ Թե ինչպես են յուրացրել թեման, երեխաները ցուցադրում են Գորիսի անտարտտեսությունում 200 փոս, 201 տարեկան շիվ, յուրաքանչյուր սան իր անունով ծառ է տնկում տարածքում, ակնկալիքով, որ տարիներ հետո կանաչից սակավ այս հատվածը խիտ սաղարթով կպատվի։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։